Այսօր Ավետ Իսահակյանի տուն թանգարանի աշխատակիցները հյուրընկալվել են մեր երիտասարդ հաստուքների եւ շատ ուրախալի է մեզ համար, որ այս շատ հետաքրքիր գործընթացը շարունակվում է, երիտասարդ ծերունը եւս կարողանում է այսքան բարպետորեն քխել մեր ավանդական հայկական լավաշը։ Հասը հայերը քխել են դեռ շատ վաղուց, Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակներում։ Իսկ հայկական լավաշը համարվում էր սուրբ հաց հայի օջախներում։ Եվ ընդհանրապես հացի մասին, երբ որ հայերը սովորական ընթրելու կամ նախաճաշին նստում, ասում են հաց ուտես, տունդ հացով լի լինի։ Նույնիսկ մեր էպոսում հիշվում է հացն ու գինին մեր կենդանին։ Ահա դուք տեսնում եք հայկական լավաշը, որը թխվում է, լավաշ բառն է զուտ հայկական ծագումը։ Գտնակելուց, երբ որ ասում ենք լավաշ, լավ քաշի և խմորը կձգվի ու հետո կթխվի թոնրի մեջ։ Թոնրը սուրբ վայր էր համարվում հայկական օջախներում։ Թոնրի շուրջ հավաքվում էին կանայք, պատմում ծանական հեքիաթներ, հյուսում տարբեր երգեր և թխվում էր հայկական սուրբ լավաշը, որը պահպանվում էր երկար և չէր հնար։ Նույնիսկ գեղեցիկ առասպել կապված հայկական լավաշի հետ, երբ Արամ թագավորը, Ասորեստանի թագավորը գերի է վերցնում, նրան հրամայում է 10 օր չկերակրել, որպեսզի ուժասպատ լինի և պատերազմի ժամանակ հաղթի։ Բայց հայոց արքան դիմում է խորամանկության և Վահան է պահանջում։ Ամեն անգամ հայ ժողովուրդը Վահանի մեջ մի լավաշ էր դնում և ուղարկում հայոց թագավորին։ 10 օր հետո նա կրվում է Ասորեստանի արքայի հետ և հաղթում է նրան։ Լավաշ թխելու գործընթացը 7 փուլով էր անցնում։ Ծորենի երկարքով աղում են, ալյուրը փաղում են, խմորը պատրաստում, գնդերը շարում են, գրտնակում թոնրի մեջ թխում են։ Ահա այսպիսի գեղեցիկ և հրաշալի պրոցես է լավաշ թխելու ողջ ընթացքը։ 14 թվականից լավաշը գրանցված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ մշակութային ժառանգության շարքում որպես առանձնահատուկ յուրահատուկ հաց։ Հայկական հաց։ Ուզում եմ ի առասպես պատմել թոնրի մասին, թոնիր անվանումը թե որտեղից է ծագել։ Ուրեմն Վահագն Աստվածը, երբ որ հավաքում էր իր շուրջը կին և տղամարդ հսկաների, նրանք բարձրանում էին թոնդրայք հրաբխի շուրջը և այնտեղ նստում էին ու լավաշ էին ուտում։ Դրանից հետո նա հրամայում է այդ թոնդրակից մոխի վերցնել յուրաքանչյուրին և բաժանել ժողովրդին, որ ամենքն էլ տան մեջ ունենա թոնի կամ թոնդիր։ Այդտեղից էլ առաջացել է այո, թոնիր անվանումը։